Հունվարի 11-ի լրահոսով իրական լուրերը սկսում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության ուղիղ եթերում տաղավարում Կաշխատի Սիրակոհանյանը։ Բարի օր։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ՀԱՊԿ-ն գործունեության 30 տարիների ընթացքում առաջին անգամ Ղազախստանի դեպքերին է արձագանքել ռազմական ռեսուրսներով։ Խոսքը զորքեր տեղակայելու մասին է, որի կազմում այնտեղ գործուղել են նաև հայ զինված ուժերից 100 զինծառայող։ Ինչով է պայմանավորված ՀԱՊԿ-ի այս արձագանքն ու ինչու կազմակերպությունն այս տարբերակով ավելի վաղ չի արձագանքել Հայաստանի և մյուս երկրների դեպքում։ Հարցերի պատասխանները Զարա Ղազարյանի անդրադարձ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ՀԱՊԿ-ը առաջին անգամ հիմնադրման օրվանից 1992 թվականից ի վեր իրականացնում է նման գործողություն իր անդամ պետություններից որևէ մեկում։ Խոսքը Ղազախստան զորքեր տեղակայելու մասին է, որի կազմում Ղազախստանն գործողվել նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերից 100 զինծառայող։ Մինչ այս ՀԱՊԿ-ն այս ձևաչափով չի արձագանքել։ Քաղաքագետ Սերգեյ Գրիգորյանը նշում է, ՀԱՊԿ-ը չաշխատեց Հայաստանի դեպքում։ Դա հայտնի է մեր կողմից դժգոհություններ բազմիցս եղել են, թե պաշտոնական մակարդակով և թե փորձագիտական։ Ըստ քաղաքագետի, այստեղ Ռուսաստանի շահի մասին է խոսքը։ Մենք ճիշտ ենք միշտ ասում, որ ՀԱՊԿ-ը մեզ համար չի աշխատում, մեզ համար էֆեկտիվ ինստրումենտ չի Հայաստանի համար, բայց երբ որ Ռուսաստանին պետք եղավ, Ռուսաստանը բավական ակտիվ աշխատացներեց։ Ինչու պետք էր, քանի որ իրոք Ղազախստանը մեծ դեր է խաղում կենտրոնական Ասիայում, Ղազախստանը բավական դինամիկ զարգանում էր ու շարունակում է զարգանալ։ Քաղաքագետը նկատում է, Հայաստանի հետ դեպքերի ընդհանրություն են անցկացնում իր միջազգային գործընկերները, այդ թվում ռուս քաղաքագետները, մեկնաբանելով քաղաքագետներ տարբեր բաներ են ասում, բայց ինձ շատ դուր եկավ, որ Յուլիան Լատինինան, այլ քաղաքագետներ այդ հարցը բարձրացնում էին, որ հայտարարությունը Հայաստանի վրա իրոք հարձակվեցին Ադրբեջանը, մտավ Հայաստանի տարածք, այդ արտաքին ագրեսիան ակնհայտորեն կար, ՀԱՊԿ-ը չշարժվեց, ստեղ վիճելի է, կար արտաքին ագրեսիան թե ոչ։ Սերգեյ Գրիգորյանն անդրադառնում է Հայաստանի արձագանքին այն բնորոշելով. Ակտիվ էր, ըստ քաղաքագետի, Հայաստանը կարող էր միանալ քաղաքական որոշմանը, սակայն չուղարկեր խաղապահներին։ Հայաստանը, ես համոզված չեմ, որ ճիշտ էր այդպես ակտիվ մասնակցել։ Հայաստանը իմ կարծիքով ռեսուրս չուներ դիմադրելու, ասենք ասելու, մենք դեմ ենք, որ զորք մտցվի Ղազախստան, բայց Հայաստանը կարող էր ակտիվ չմասնակցել։ Ես կարծում եմ, մեր խաղապահ ուժերի հայտնվել այնտեղ ավելորդ էր։ Երբ որ քո զորքերը ինչ-որ երկրում են, հետո միշտ առաջանում են պրոբլեմները։ Հիմքերը թե կոնկրետ ինչու ՀԱՊԿ-ն այս ձևաչափով արձագանքեց, ըստ քաղաքագետի պարզ չէ։ Այս համատեքստում խոսքն այն մասին է, թե ով է հարձակվել Ղազախստանի վրա կամ առհասարակ հարձակում եղել է թե ոչ, քանի որ ՀԱՊԿ-ն ըստեղության այս ձևաչափով պետք է արձագանքի, երբ անդամ պետության վրա հարձակում է եղել։ Միացյալ Նահանգները իրոք մտահոգված են, որ զորքեր մտցվեցին Ղազախստանի տարածք, քանի որ հիմքերը ինչու մցրեցին, պարզ չեն։ Հա, Տոկաևը Ղազախստանի նախագահն խնդրանքով հանդես եկավ, բայց ցանկացած դեպքում, գիտեք, միջազգային նորմերի համաձայն պետք էր լինել հարձակում Ղազախստանի վրա, որ գնաս ու աջակցես Ղազախստանին, ռուսական զորքերը Ղազախստանում, դա կարող է միջազգային հանրության տեսանկյունից, միջազգային խաղեկանների բացասական դիտվի։ Ըստ քաղաքագետի կանխատեսման Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը կկարողանա իրավիճակը կայունացնել, սակայն տարածաշրջանային զարգացումների համար ևս կարևոր է դիտարկելը, թե ինչու ամեն ինչ զարգացավ հենց այս սցենարով։ Ես կարծում եմ, կկայունանա իրավիճակը, կկարողանա Տոկաևը կայունացնել, Ղազախստանի ոստիկանությունը բավական ուժեղ է, Ղազախստանի բանակը ուժեղ է, ես կասկած չունեմ, որ իրանք կկայունացնեն, բայց անպայման Ղազախստանը պետք է հիմքերը նայի։ Ինչի հետ է կապված, որ այդպես մեծ դժգոհություն էր, քանի որ դինամիկ էր զարգանում, պետք է հասկանալ, դա քաղաքական բնույթ է կրում, սոցիալական անպայման կառավարությունը պետք է որոշումներ ճիշտ ընդունի։ Հիշեցնենք, 2022 թվականի առաջին օրերից Ղազախստանում ընթանում են բողոքի ցույցեր, ամեն ինչ սկսվել է հեղուկ գազի գնի կտրուկաճից, իրադրությունը Ղազախստանում շարունակում է մնալ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Զարա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական լուրեր։
Վերջին շրջանում հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը ոչ այնքան լարված է, այս մասին այսօր ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը։ Արման Սարգսյանը անդրադարձել է նաև Ղազախստան-հայկական ստորաբաժանում ուղարկելուն և նշել, որ այնտեղ մեկնած մեր զինվորների թիվն այնքան չէ, որ փոփոխություն լինի մեր սահմանին զինվորների թվականակի առումով։ Թվականակի մասին տվյալները հրապարակվել են, այո, և իրենք իրականացնում են, հստակ նշված է, թե ինչ գործարույթ, այսինքն կարևորագույն օբյեկտների պահպանության գործարույթ։ Եվ մեր սահմանների պաշտպանության առումով ռիսկային չէր դա այդ որոշումը։ Ընդդիմադիրներն այդպեսի բարձրաձայնումներ են արել։ Ընդդիմադիրները կարող են այս դիտարկումները այդ դրամաբանությամբ ներկայացնել, բայց դրանում որևէ ռիսկային խնդիր չկա, որովհետև մեր թվականակը այնպիսին չէ, որ այդ 100 զինծառայողի բացակայությունը ինչ-որ փոփոխություն ենթադրի սահմանի լարվածության շփմանի ծառայությունը։ Վերջին ժամանակաշրջանում կարող եմ ասել, որ ոչ այդքան լարված, սակայն որևէ մեկը չի կարող բացառել, որ յուրաքանչյուր պահի կարող է լինել որոշակի լարվածություն։ Եվ միայն մի բան կփաստեմ, տևական ժամանակ անընդհատ ես նույն հորդորով հանդես եմ գալիս, որ հետևել պաշտոնական լրահոսին վստահել, և դուք ինքներդ էլ համոզվել եք, որ որևէ գաղտնիք չի պահվել հասարակությունից, միգուցե մեկի գնահատմամբ մի փոքր ուժ, մեկի գնահատմամբ շատ օպերատիվ։ Մենք տեղեկատվությունը տրամադրել ենք և ամեն ինչի մասին հանրությունը իրազեկվել է։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը հավանություն է տվել Մեղրիի սահմանային անցակետի արդիականացման ու վերակառուցման նախագծային և մրցութային փաստաթղթերին ու ազդարարել շինարարական աշխատանքների միջազգային մրցույթի մեկնարկի մասին։ Մրցույթը հայտարարվել է 2021 թվականի դեկտեմբերի 23-ին Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի գնումների էլեկտրոնային հարթակում։ Հայտերի ընդունման վերջնաժամկետը 2022 թվականի փետրվարի 15-ն է։ 2022 թվականի սկզբին ակնկալվում է վերահսկող ինժիների և ծրագրին աջակցող խորհրդատուի մրցույթների մեկնարկի ևս։ Հայրենիքի նվիրյալների շարքից Զինուժը պատմում է Արցախյան վերջին պատերազմում սխրանքներ գործած հայկական բանակի սպաների մասին, որոնց կռիվը թշնամու օդուժի դեմ էր։ Երկար սպասված այս հանդիպումն ու դրան հաջորդած ուրախության արդյունքները վերջնականապես անցյալում թողեցին տիկինգայանային տանջող մտորումները։ Միակ որդին վերջապես իր կողքին է։ Դա բարերով նկարագրելու չի, որքանով էր սպասված, շատ սպասված էր։ Մանավանդ պատերազմից հետո ամուր գրկել էի ու իր ասրտի աշխատանքը զգում էի ու ասում էի ապրես որ եկար։ Վերիշելով անցած երկու տարիներն ու պատերազմական օրերը, տիկինգայանը նկատում է, երբեք չի մոռանա մարտադաշտից ստացվող կարճատև հեռախոսազանգերն ու դրանց սպասումով ապրած 44 օրերը։ Հենց որ զանգում էր, սկսում էինք ապրել։ Դադարեց զանգը, կյանքը կանգնում էր մինչև հաջորդ զանգ։ Պատերազմից հետո առաջին զանգը, որ ստացանք, 3 օր հետո էր, իհարկե 3 օր չէինք քնել, 3-ով ստեղ բազմոցին նստած սպասում էին, գիշերվա ժամը 2:30 զանգը եկավ, ու չէինք կարողանում հեռախոսը միացնենք այդ հուզմունքից, այդ ապրումներից, մի կերպ միացրեցինք հեռախոսը ու ձայնը լսեցինք Նարեկի։ Հետևը խաչ կար, մենք որ տարբերում էինք իրար։ Պահարանից հանելով և մեկ առ մեկ ցույց տալով պատերազմից իբրև ուշ մնացած համազգեստը, զոհված մարտական ընկերոջ նկարած խաչերն ու քույրիկի նամակները, Նարեկն ասում է, դրանք են ոգեշնչելու իմաստավորել 44 օր ու գիշեր տարած կենաց մահու կռիվը։ Էսրանք սաղելի կռվի մեջով անցած իմ հետ նամակներ են բոլորս, ես ծալ է բոլորը պահել են։ Վերիշելով պատերազմական օրերը, Նարեկն ասում է. Ես 3 անգամ մահանալուց պրծես ենց ասեց։ Հետո էլ հավելում, այդ դիպվածներից մեկը տեղի է ունեցել հենց իր ծննդյան օրը, հոկտեմբերի 13-ին։ Մարդկոցի ավագ սպան գալիս եմ, որ իմ ծնունդը շնորհավորի, ես աղվեսափոսից դուրս եմ գալիս, որ ձեռքս մեկնեմ շնորհավորի, մեզնից 15 մետր հեռավորության վրա ուղ երկրորդ հաշվարկիշելի վրա սնայադա ընգնում ու չի տրակում, բայց այդ գմփոց է, ծուխը բոմա, մի պա սենց ուղղս պթացել էր մի 5 րոպե, ես հոշումա չէի հասկանում, որ ոչ լսում, սենց ակաժնեց մեջ թշում էր, ոչ իբան ոչ տենում էի, ոչ լսում էի, ոչ հասկանում, սենց գնացել եմ, սենց նստել եմ, ասում, սենց կա, սաղ, տեղնա, հա, լավա, նորմալա, վսյո։
Նախախնամությունը բարի է գտնվել վարորդ զինվորի հանդեպ նաև մարտական ընկերներին շրջապակումից դուրս բերելու ժամանակ։ Ցախ կողմից սկսում են կրակել ադրբեջանցիները, ինչ քրտնել եմ, ողովոր քրտնել եմ, որովհետև մոտ օր 18 հոգի տես մարդ կար մեքենայի մեջ, ու բոլորը կյանքի են, որ դից այդ պայն կախված էր ինձանից, էլ ես չգիտեմ ինչ անեմ, ասի Աստված ջան, Աստված մեր հետ չկա, չկա ու ուրիշ տարբերակ չկա, ու վախենալուն այն է, որ ձախ կողմը իրանք, ես էս որ մոտավոր նայում էր, տենց ուղիղ ճամփնել ասես թեքվում ձախ, էլի ասում չգիտեմ ուշում։ Գնացինք, տենց Աստու աջակցությունով փրկվել ենք, հայերի հանդիպեցինք այնտեղ, բունկերներում ենք մնացել, միջև փրկվել ենք։ Այս ամենի միջով անցած ու մարտական ընկերներ գործած Նարեկը շատ ու շատ զինվորների նման հրաժարվել է պատերազմի ավարտին տեղափոխվել Հայաստան։ Կամավոր մնացել և մինչև զինծառայության ավարտը պահել պաշտպանել է հարազատ դարձած Արցախն ու արցախցիներին։ Փառքով ծառայեց, պատվով զորացրվեց, դա կարևոր էր իմ համար, որ մինչև վերջին պահը մնաց Արցախում, հնարավորություն ուներ գալու, չեկավ։ Այդ խոսումը նրա մասին, որ կիսատ գործ չի թողնելու կյանքում, ինչը սկսում է անում, ինչը որոշում է անելու է մինչև վերջ։ Այժմ արդեն ամենն անցյալում է, նկատում է տիկին Գայանեն ու պինդ գրկում որդուն։ Հետո էլ մայրական հպարտությամբ մեկ առ մեկ ներկայացնում է պատին փակցված Նարեկի լուսանկարներն ու դրանց հետ կապված պատմությունները։ Միջև պատերազմը ինքը մի հատ ֆոտո է ունեցել, մնացածը բոլորը պատեր։ Մեկ էլ մարտի 8-ին մամայի համար սենց բանասարքել, աննկարագրելի հուզմունք, երջանկություն, զգացողություն։ Թերթելով լուսանկարչական ալբոմն ու իմի բերելով մտքերը, Կարապետյանները ընդգծում են Նարեկի զինծառայությամբ պայմանավորված երկամյա բաժանումն ու մասնակցությունը պատերազմին, էլ ավելի են ամրացրել իրենց փոքրիկ ընտանիքը, ստիպել են գնահատել ու արժևորել միասին անցկացրած ամեն մի րոպեն, այդքանով հանդերձ շեշտում են, եթե թշնամին նորից գլուխ բարձրացնի, ապա իրենք պատրաստ են կրկին ընդունելու դժվար, բայց միակ ճիշտ որոշումը։ Բնականաբար պետք է գնան, որովհետև արդեն մի անգամ այդ ճանապարհով անցել եմ, բնականաբար այն չիմացողից հաստատ մի բան ավել կիմանամ, հաստատ մի բան ավել կարանամ անեմ, էլի։ Հայրենասեր ընտանիքում ածնվել Նարեկը, վստահ եմ, որ կգնա ու համաձայն եմ, ասեմ ինչի եմ համաձայն, դա դժվար որոշում է իրականում, բայց եթե այսօր ես նստած եմ այստեղ, շնչում եմ, խոսում եմ, դա մեկ ուրիշի երեխայի շնորհիվ է, ու պետք չի ասել թող ուրիշն անի։ Մենք իրար հետ մեկը մյուսի համար ենք պարտավոր անենք, որ ամուր լինենք ու ուժեղ լինենք։ Ներսես Իվանյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Բարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները շարունակում են հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ամենօրյա միջոցառումները։ Մեկ շաբաթում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1159 խախտում։ Բարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները շարունակում են հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ամենօրյա միջոցառումները։ Հունվարի 2-ից 9-ը իրականացված ծառայության արդյունքում բարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1159 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 108 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 114 առանց վարորդական վկայականի 286 անձ, 90 տրանսպորտային միջոց շահագործվել է հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 13-ը ժամկետանց ժամանակավոր համարանիշերով, 1-ը առանց համարանիշերի, 38-ը ստանդարտին չհամապատասխանող հաշվառման համարանիշերով, 111-ը առանց ապա պայմանագրի։ Բացի այդ, պարեկները հայտնաբերել են 7 հետախուզվողի, ինչպես և տարբեր հանցագործություններ կատարելու կասկածանքով ոստիկանության Երևան քաղաքի վարչության տարածքային ստորաբաժանումներ բերման են ենթարկել 32 անձի, բաց հայտելով հանցագործություն դեպքեր, որոնց առանձին կանդրադառնանք։ Հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ուղղված միջոցառումները կրում են ամենօրյա բնույթ։ Կարմիր գրքում գրանցված դեղին ծնծաղիկի ոչնչացման կամ հավաքի համար կսահմանվի տուգանք։ Շրջակա միջավայրի նախարարությունից հայտնում են, որ մայրաքաղաքի փողոցներում կրկին վաճառվում է դեղին ծնծաղիկը, մասնավորապես կրիտիկական վիճակում գտնվող այս բույսի հավաքի յուրաքանչյուր միավորի կամ հատի համար տուգանքը կազմում է 25,000 դրամ, իսկ 200,000 դրամը գերազանցելու դեպքում հնարավոր է քրեական պատասխանատվություն սահմանել։
Իսկ այժմ համավարակի մասին հունվարի 11-ին ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 243 նոր դեպք, կատարվել է 5906 թեստավորում, առողջացել է 132 մարդ, գրանցվել մահվան 2 դեպք։ Ընդհանուր առմամբ կատարվել է 2.614.055 թեստավորում։ Իսկ Արցախում հունվարի 10-ին կատարվել է 90 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 2 նոր դեպք է գրանցվել։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 55 վարակագիր։ Բժիշկները 16 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 39 ծանր։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն ու Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի ռեֆերենս լաբորատորիայում պատվաստվել են կորոնավիրուսային հիվանդության դեմ խթանիչ բուստեր պատվաստանյութով։ Վահան Քերոբյանը պատվաստվել է հայկական արտադրության Սպուտնիկ Լայթ բուստեր պատվաստանյութով։ Հիշեցնենք, որ կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստման երկրորդ դեղաչափից 6 ամիս անց կարող են ստանալ բուստեր դեղաչափ COVID-19 հիվանդությունից և շրջանառվող նոր շտամներից առավել պաշտպանված լինելու համար։ Մենք վերադարձանք և շարունակում ենք թողարկումը, իսկ այժմ միջազգային անցուդարձից ՀԱՊԿ-ի հիմնական առաքելություն ավարտված է զորակազմի դուրսբերումը Ղազախստանից կսկսվի 2 օրից և կտևի 10 օրից ոչ ավելի։ Այս մասին հայտնել է Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկայևը ելույթ ունենալով խորհրդարանի Ստորին պալատում Մաժլիսում։ Ղազախստանի նախագահը հայտնել է, որ երկրում պետական հեղաշրջման փորձը ձախողվել է և խոստացել է առաջիկայում ներկայացնել երկրում քաղաքական բարեփոխումների նոր փաթեթ։ Տոկայևի խոսքով հանրապետության բոլոր մարզերում իրավիճակն արդեն կայունացել է։ Նա նշել է, որ Ղազախստանի վրա հարձակման համապարփակ ծրագիր է եղել, որը մշակվել է պրոֆեսիոնալների կողմից։ Իսկ երկրի ազգային անվտանգության կոմիտեն, ըստ Տոկայևի, չի նկատել սպառնալիքը, մի քանի քաղաքներում բախումների ժամանակ կառույցի ներկայացուցիչները լքել են ծառայության վայրը։ Միջազգային այլ նորություններին հետևեք մեկ տեսաշարով։ Երեքշաբթի 65 տարեկան հասակում Իտալիայում մահացել է Եվրախորհրդարանի նախագահ Դեյվիդ Սասոլին։ Այս մասին հայտնել է նրա մամուլի քարտուղար Ռոբերտո Կուիլիոն։ Սասոլին մահացել է Իտալիայի Ավիանո քաղաքում, որտեղ եւ հոսպիտալացվել էր։ Միացյալ Նահանգների Մերիլենդի համալսարանի բժշկական կենտրոնի վիրաբույժների թիմն առաջին անգամ հաջողությամբ մարդուն գենետիկորեն մոդիֆիկացված խոզի սիրտ է փոխպատվաստել։ Վիրահատությունից անցել է 3 օր և հիվանդը ըստ մասնագետների իրեն լավ է զգում։ Վիրաբույժների խոսքով վիրահատությունը ցույց է տվել, որ կենդանու գենետիկորեն մոդիֆիկացված սիրտը կարող է գործել մարդու սրտի նման առանց օրգանիզմի կողմից ընդդիմության։ Կանադայի Քվեբեկ նահանգում ալկոհոլ և մարիխուանա գնելու համար գնորդներից պահանջում են պատվաստված լինելու հավաստագիր։ Դա է պատճառը, որ նահանգում պատվաստումների թիվը զգալիորեն աճել է։ Կանադայի կառավարության տվյալներով Քվեբեկի բնակիչների ավելի քան 78%-ը լիովին պատվաստված է։ Սա ավելի բարձր տոկոս է, քան Միացյալ Նահանգների ցանկացած նահանգում։ Ռուսաստանում մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսի 15830 նոր դեպք։ Դեպքերի ընդհանուր թիվը հասել է 10,666,679-ի։ Այս մասին լրագրողներին հայտնել են նոր ինֆեկցիայի դեմ պայքարի դաշնային օպերատիվ շտաբից։ Շտաբի տվյալներով մեկ օրում առողջացել է 19,890 մարդ։ Առողջացածների ընդհանուր թիվը 9,706,802 է։ Մեկ օրում մահացել է 741 մարդ։ Մահերի ընդհանուր թիվը 316,904 է։ Այսօր Կիպրոսի ափերի մոտ երկրաշարժ է գրանցվել։ Եվրոպա միջերկրածովյան սեսմոլոգիական կենտրոնի սեսմոլոգները այն գնահատել են 6.4 մագնիտուդ։ Էպիկենտրոնը գտնվել է Լիմասոլ քաղաքից 112 կիլոմետր դեպի հյուսիս-արևմուտք։ Օջախն ընկած է եղել 2 կիլոմետր խորության վրա։ Տուժածների և ավերածությունների մասին տվյալներ չկան։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։ Վերադառնանք Հայաստան։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի կիսապաշտպան Վահան Բիչախչյանը կարիերան կշարունակի Լեհաստանում, այս մասին հայտնում են Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայից։ Նշվում է, որ Բիչախչյանը 3.5 տարվա պայմանագիր է ստորագրել Լեհական Շեցին քաղաքի Պոգոն թիմի հետ։ Հիշեցնենք, որ Վահան Բիչախչյանը 2017 թվականից հանդես էր գալիս Սլովակիայի Ժիլինայի կազմում։
Եվ եղանակի մասին հունվարի 13-ից 14-ը շրջաններից գալի մասում սպասվում են տեղումներ, և մարախուղ 13-ին լեռնային և նախալեռնային, 14-ին բոլոր շրջաններում ձյանտեսքով։ Օդի ջերմաստիճանը հունվարի 13-ից 3-ը և 14-ից 15-ը, աստիճանաբար կնվազի 10-ից 12 նիշով։ Այս ժամի համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք գլխավոր թվարկմանը առայժմ։